Հարգելի գործընկերներ, նկատի ունենալով, որ ես նաև ստեղության կներկայացնեմ մեր խմբակցության դիրքորոշումը, ես հիմա իմ ելույթում կփորձեմ մեր ներկայացրած թեկնածուների մասին իմ անձնական եւ անհատական կարծիքն ու մտածումը արտահայտեմ, բայց մինչև դա կուզենայի, որ այ մենք բոլորս եւ մեր անդրությունը ուշադրություն դարձնել մի կարեւոր անգամանքի վրա. Սահմանադրական բարեփոխումների նախորդող, հաջորդող, դատական օրենսգրքի ընդունման նախորդող, հաջորդող եւ ամբողջ ժամանակահատվածում մեր պետության զարգացման, մենք խոսում ենք դատական իշխանության բարեփոխումների մասին։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այսօր դատական բարձագույն խորհրդի ձևավորումը այդ բարեփոխման վերջն է աստեղության, որովհետեւ իրանց ընտրելով մենք սկիզբ ենք դնում դատական բարեփոխումները կյանքի կոչելուն։ Ինչու՞։ Որովհետև մենք բոլորս հասկանում ենք, որ շատ կարևոր է, որ մենք ունենանք լավ օրենքներ, շատ կարևոր է, որ մենք ունենանք օրենքներ, որոնք համապատասխանում են մարդու իրավունքների, հիմնարար իրավունքների եւ ճանաչմանը, եւ հրճակմանը, եւ պաշտպանությանը։ Եվ միաժամանակ մենք հասկանում ենք, որ ցանկացած պետության պայմաններում խոսել սոցիալական, տնտեսական զարգացման մասին ավելորդ է, եթե մենք չունենք պատշաճ դատական համակարգ։ Եվ հիմա դատական բարձրագույն խորհրդի ընտրությամբ, հիմնմամբ մենք սկիզբ ենք դնում իրականում դատական բարեփոխումները կյանքի կոչելուն։ Եվ սահմանադրական բարեփոխումներին, և դատական օրենսգրքի ընդունման առնչությամբ ես միշտ այն եզրահանգմանն եմ եղել, որ մենք կարող ենք երկրում ունենալ դատական համակարգ, որը մեր ակնկալիքները բավարարում է երկու դեպքում. առաջին՝ կադրային ճիշտ քաղաքականություն, և երկրորդ՝ դատավորների պատասխանատվություն։ Եվ այս մարմնի դերը ըստ էության, եթե մենք ամփոփել լինենք այդ երկու գործառույթների, հիմնականում այդ երկու գործառույթների մեջ, այսինքն եւ կադրային ընտրությունը, այսինքն դատական կորպուսի ձևավորման, եւ նաեւ այդ դատավորների պատասխանատվության ենթարկելու հարցում այս մարմինը միակ պատասխանատու սուբյեկտն է։ Եվ հետեւաբար ես ուզում եմ նաեւ սրանով մեզ բոլորին շնորհավորեմ, որ իրականում մենք սկիզբ ենք դնում տրամագծորեն նոր գործընթացի։ Եվ ես համոզված եմ, որ արդյունքները, այսքան որ խոսում ենք, մեզ սպասեցնել չեն տալու, հարգելի գործընկերներ։ Շատ կարճ ժամանակում ես համոզված եմ ուղղակի, որ մենք արդյունքները մեզ համար տեսանելի կլինեն, առավելևս, որ հիմա ես արդեն անդրադառնամ մեր տեխնատուների անհատական հատկանիշներին, վստահ եմ, որ անգամ մեր հասարակության մոտ այդ համոզմունքը կլինի։ Նախ ես ուզում եմ անկեղծորեն նաև անդրադառնամ մեր ընդդիմադիր գործընկերների հարցադրումներին։ Տեսեք, թեկնածուներին ուղղվող հարցադրումները ըստ էության հիմնականում սահմանափակվում էին քաղաքական բնույթի հարցադրումներով։ Ինչու՞, սա լավ է, որովհետև ոչ մասնագիտական, ոչ անձնական, որևէ տեսակետից մեր ներկայացված թեկնածուները որևէ մեկի կասկածը չեն հարուցում անգամ։ Որովհետև եթե որևէ մեկը հարցադրում աներ մասնագիտական հմտությունների, անձնական բարոյական հատկանիշների հետ կապված, մենք մտածենք, որ այ որևէ մեկը ունի կասկած։ Չկա։ Սա արդեն ողջունելի է։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ հարցադրումները քաղաքական բնույթի էին, ես կարծում եմ, մեր տեխնատուների ներկայացրած պատասխանները հենց ապացուցեցին այն, որը հենց իրանք էլ պետք է լինեն այդ բարձրագույն խորհրդի անդամները։ Ինչու՞, որովհետև թեև մեր ընդդիմադիր գործընկերները հետևողական քաղաքական հարցադրումներ էին անում, և հետևողականորեն մեր տեխնատուների ներկայացում էին քաղաքական գործընթացների կամ քաղաքական հարցերի շուրջ տեսակետներ ունենալուն, մեր տեխնատուները սկզբունքորեն ձեռնպահ մնացին որևէ ձևով ներքաշվելուց քաղաքական բնույթի հարցադրումների մեջ։ Եվ հենց դա ինքնին նշանակում է, որ մենք իրոք մեր խմբակցությանը հաջողվել է ներկայացնել այնպիսի տեխնացուներ, որոնք առնվազն քաղաքական չեզոքության պահպանման տեսակետից բացարձակ անխոցելի են, ինչը որ մեզ անհրաժեշտ է։
Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ իրականում հաջողություն մաղթեմ դատական խորհրդի այս թեկնածուներին, որոնք վստահ են, որ ընտրվելու են և բարձր ձայների հարաբերակցությամբ են ընտրվելու։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ և միաժամանակ ուզում եմ համոզմունքս հայտնեմ, այ և որպես իրավաբան, և որպես գիտնական և որպես երկրի քաղաքացի, որ սպասելիքները ավելին են, քան մենք կարողանում ենք արտահայտել, որովհետև այս տարիների ընթացքում մենք բոլորս իրոք տեսել ենք մեր դատական իշխանությունում առկա պրոբլեմները, և ես որպես պետության ներկայացուցիչ եվրոպական դատարանում ևս համոզմունք ունեմ, որ արդարադատության որակը և եվրոպական չափանիշներին առավելագույնս համապատասխանեցումը լինելու է գերխնդիր և արդարացնելու է իրեն։ Շնորհակալ եմ, ես արդեն խմբակցության անունից ելույթ ունենալու ժամանակ արդեն կներկայացնեմ թեկնածուների վերաբերյալ, յուրաքանչյուրի վերաբերյալ իմ անձնական և մեր խմբակցության դիրքորոշումը։ Շնորհակալություն։